Եթե մի ընդդիմադիր մշակութային գործիչ, եթե մի ընդդիմադիր ուսուցիչ կամ պետական աշխատող որևէ մեկի նկարին, ընդդիմադիր գործիչի նկարին հավանություն արժանանա, այսինքն լայք դնի, այդ մարդը անմիջապես աշխատանքից կազատվի։ Բայց այս սրա պարագայում ոչ միայն կոնկրետ իր Facebook-յան էջը ամբողջությամբ նվիրված այս քարոզչությանը, Նիկոլ Փաշինյանի քարոզչությանը, այլ այս մարդը աշխատանքի ժամին բոլոր այդ աշխատողները, որ կան պետական աշխատողները, իրենց աշխատավայրը լքում են եւ մասնակցում են հակաօրինական եւ հակաիրավական քայլերի, այդ բարոյականի մասին չեմ խոսում, որ ամենակարևորն է, թե ինչ են անում սրանք։ Որևէ մի բացատրություն չի հնչում։ Եվ իր բարեկամը, որը տնօրենն է, ասում է, որ դե օդը չի հերիքել մարդու, ասում է, բարձրացել է գերեզմանակարի վրա։ Սա օդը չհերիքելու պատկեր է, հլա սրա դեմքին նայեք, հլա։ Հլա սրա ձեռքերի շարժումներին նայեք, հլա սրա ոգևորությանը նայեք։ Սրա պղծվածության աստիճանը նայեք։